Իմ համար աշխարհի կենտրոնը դա մարդն է։ Իմ պարագայում ես, իմ կյանքը կավարտվի այս ժամանակաշրջանում, որ ես ապրում եմ։ Չի լինի այսպես, որ այսօր ես ապրեմ վատ, վատ մտքերով, վատ զգացմունքներով, հետո կգա ժամանակը, չի գա։ Բայց այդ հոգատարությունը սերունդների միջև չպիտի լինի։ Հասկացա, հոյակ։ Ուրեմն, վաղը կառուցվում է այսօր։ Եթե դուք այսօրվա մասին չեք մտածում, այս ստաֆետը սերունդից սերունդ անցնելու է։ Ապրեք երեխեք, բայց մեր պես չապրեք։ Մենք հեչ, մենք ամեն ինչ կանենք, որ մեր երեխեքը լավ կապրեն։ Հետո գալիս են այդ երեխաները, ասում են՝ մենք հեչ, մենք ամեն ինչ անենք, որ մեր երեխաները լավ կապրեն։ Ու տենց սերնդե սերունդ ասում ենք՝ մենք հեչ, մենք հեչ չէ, մենք պետք է լավ ապրենք, որ մեր երեխաները տեսնեն դա եւ իրենք էլ ուզեն լավ ապրել։ Սա էստաֆետ է, որը պետք է փոխանցվի, բայց ոչ թե ցանկությունների էստաֆետ, այլ կոնկրետ գործի։ Քանի-քանի մարդ գնաց տարբեր երկրներ ապրելու, լացակումած նամակներ է գնում, որ մենք այստեղ տանջվում ենք, բայց այս ամեն ինչը հանուն երեխաների։ Այդ երեխան, որը ամեն օր տեսնում է տանջված դեմքերը ծնողների, երջանիկ է ապրում։ Այդ երեխան, որին դու ասում ես եւ ասում ես բոլոր ծանոթներին, որ դու զոհաբերել ես քո կյանքը հանուն նրա, նա նորմալ հոգեբանությամբ կմեծանա, երբ որ ձեր ծնողը ձեզ ասում է՝ ես զոհաբերեցի իմ կյանքը հանուն քեզ։ Դա ահավոր բան է։ Դուրս գանք այդ պաթետիկ, սուտ, տաղտկային ճշմարտություններից։ Եկեք այսօր տեսնենք այս մարդկանց, որոնք այսօր մեր կարիք ունեն, որոնք այսօր են ուզում ապրել, օգնենք ում կարող ենք օգնել, չվնասենք, այսօրվա օրը գնահատենք։ Ինչ կլինի վաղը, չէ մյուս օր, ես կարող եմ հստակ ասել ինչ կլինի, դուք կարող եք հստակ ասել ինչ կլինի ձեզնից հետո։ Ոչ ոք չի կարող ասել, բա էլ ինչի ենք խաբում մարդկանց։ Այսօրվա օրը թողած մենք մարդկանց խաբում ենք վաղվա օրով։ Իմիջիայլոց ամենաբռնատիրական համակարգեր հենց դրա վրա կառուցված է։ Սովետական անում պարզունակ ձևով են մատուցում կոմունիզմի գաղափարը, հա, ամեն ինչ անվճար կլինի։ Հազարամյա ռեյխ կլինի, ասում էր Հիտլերը։ Դրախտ կլինի արիական ժողովուրդների համար, մնացածը ստրուկ կաշխատեն, որտեվ դրանք ուրիշ բան չեն կարող անել։ Ուրա, մեկը դիմացավ 70 տարի, մեկը դիմացավ 10 տարի մոտորապես։ Դա եղավ ամենաայլանդակ բաները անում են հանուն ապագայի, հանուն ներկայի եկեք անենք։